Giorgio Ambari, Bonsesi, nach der Revolution im Kretschombor, Erkora, Cheikarovan, Kapidusgal, Woste Cheikarovan, Marjaman, Akirok, Sovjetia, Kantirkar, der sind konkret. Ասելու շատ քիչ բան կա, երեք ու այսօր երկու օրն էլ աշխատանքներ կատարվել է, համ որոնողականը ողջերի առումով են մտե, համ էլ մարմինների պահով են մտե, ուրեմն երեկվանը էլի երեք մարմին է եղել, այսօր էլ է երեք մարմին եղել. Երեկվանը, եթե չեմ սխալվում, ուրեմն մեկը եղել է Ղարղա բազարից, մեկը եղել է Ջաբրայելի 300-ից մի 2 կիլոմետր դեպի ասֆալտ այդ հատվածից, մեկն էլ է Վանք ու Տյակ գյուղերի արանքներից, Հադրութի շրջանի Վանք ու Տյակ գյուղերի արանքներից, Ձորի մեջից մի մարմին. Այսօր վանը ճիշտը որ ասեմ, չեմ, գիտեմ, որ իրեք մեկը Նյուվադիա եղել, մեկը Ջաբրայելա էլ է, այն երրորդը ճիշտը որ ասեմ, չեմ հիշում. Ողջերի պահով զրոյա, բայց էլի գոնե թույլ տալիս են, մտնում են տղեկը, մտնում են, աշխատում են. Են երեք չառաջորվա են ժուրերը ստեղ մնացին երեք, որոշ հանդիպումներ տեր ունեցավ, որոշ մարդկանց հետ հանդիպեցին, այսօր տնջամը 6-ից հետո նոր ճանապարել են, գնացել են դեպի Երևան. Հետո ես նորից եմ ասում, ներողություն եմ խնդրում, որ չեմ դա հասկանում եմ, բայց այնտեղ մարդիկ այն ինձ գրել են, որ ինձ էլ արդեն կոպիտ ասած այն շարքերի մեջ մցրեցին, որ որոդի մենք էլ ենք արդեն դավաճանում մեր սկզբունքներին. Ժորժը նախորդ ասում եմ, միատ ներողություն եմ խնդրում, միատ դուրը բացեմ, դուրը ծեցում են տեսնեք, որ մարդը եկավ մի վարկյան կներեք, այ աղբերը սավ ես խնդրում ուշի, ուրեմն այսօրվա պահը դե ասեցի, գնացածը ինչ ասեմ, մարցալները տանեմ, բանել չգիտեմ, ինչ ասեմ արդեն մետ։ Հա, ժողովրդի մի մասնձի արդեն մեղադրում եմ, ոնց որ ես էլ եմ արդեն անցել դավաճանների շարքի մեջ, ավաստիացնում եմ բոլորիդ ամենայն ազնվությամբ, ոչ մեկիդ մոտ թող հանգարցակի նման կասկածներ չլինի, թե ես իմ սկզբունքներին, իմ համոզմունքներին դավաճանելու եմ, ես մեկը մնալու եմ էլ իմ կարծիքին, մնալու եմ իմ մտքերին, մնալու եմ իմ սկզբունքներին հավատարիմ, ու ոչ մեկ ոչ մի ձեղ չի կարա ինձի այդ ամեն ինչից այդ պահի հանգարց խնդրում եմ էլի, այդպես բաներ մի գրեք, այնպես նեղվում եմ մի քիչ էլի, որ գրում են, թե դու էլ անցավ ոնց որ դավաճանների, ես չեմ կարա դավաճանեմ իմ ախպոր արունը, ես այդ մարդը չեմ, հանգած ոչ մեկիդ մտքով չանցնի այդ բանը, խնդրում եմ, մեկը միատ էլ եմ բան խնդրում, ժողովուրդը շատերիդ եմ խնդրում էլի, այն կոմենտները, որ գրվում ա վիդեոների տակ, դաժե այն մարդիկ, ովքեր ոտ վատ կոմենտ են գրում իմ հասցեին, խնդրում եմ մի հայհոյանքներ մի գրեք, ցավները տանեմ, այդ հայհոյանքները կարան նաև մեր մայրերը, մեր քույրերը կարդան, պեչի հայհոյանքներ պի գրեք, զուտ նրա համար, հայհոյելու համար հատուկ տեղ կա, հատուկ ձև կա,
թե չէ այնպես որ հայերենները գրում եք, պատկերացեք մեր մերնա կարդում, մեր քուրնա կարդում, մեր գիննա կարդում, ինքի ցիրուն չէլի ցավները տանեմ, հայերեններ մի գրեք, արագ են ամենագեղեցիկ գեղարվեստական բառերով գրեք, բայց մի հայերեններ մի գրեք, պեչին հետա ուրիշ էս պահին բան չկա ասելու, ասեցի հյուրերին ճանապարհել են, գնացել են, խոստացել եմ, որ ամեն ինչ կանեն իրանց հնարավորությունների չափով, դե էլի հերթական անգամ հավատում ենք խոստումներին, ուրիշ տարբերակ էս պահին չունենք, այսինքն պետք է մնանք էլի սպասով, հույսով, որ վերջապես մի ինչ-որ մի տարբերակ կգտնեն, մի ձև կգտնեն, մի լծակ կգտնեն, այսօր ես խնդրել եմ իրանց, ասել եմ ձեր հնարավորություններով, ձեր ամեն ինչը, ձեր ուժն ու եռանդը ներդրում արեք, որ այս հարցի լուծումը գտնենք, չի կարելի սենց, այս ձևով չի կարելի, հետո ինչ ասեմ Արմեն Սերգ ջան, ասա մի պառակտվեք, այսա մի հատ տամ Սերգոյս, Սերգոյս էլ ասի երկոխս, Սերգոյին ճանաչում եք բոլորդ էլ, բարի երեկո մեր հայ ազգ, մեր քաղցր, մեր սուրբ ժողովուրդ, մի խնդրանք, խնդրում եմ մի պառակտվեք, ամեն ինչ գիտակցաբար անենք, որպեսզի մենք բոլորս այս ծանր կացության մեջ գտնենք ելքեր, որից կարելի է դուրս գալ, կարող ենք ամենավատն ու ամենադաժանը, բայց մենք մեր ազգը մեր ձեռքերով արեք չկործանենք, արեք անենք այն քայլերը, որը որ հետագայում մեր սերունդները տեսնելով մեր ամեն մի քայլը մեզ պատասխանատվության չենթարկեն, մեր երեխաները, մեր զավակները, մեր ապագան, մեր սերունդը, գտնվենք խելացի, գտնվենք խելացի ու չլինենք հպարտ, ամենակ գորոզությունն ու հպարտությունը տարավ սրան Արշ ջան, իսկ որ խելացի քայլեր անենք, գորոզությունը ուրիշ է, հպարտությունը ուրիշ է, ցավը տանեմ, լինենք հպարտ, բայց չլինենք գորոզ, չլինենք մեծամիտ, այո մեծամտությունը շատ է քանդում ամեն ինչը, բոլորս է քրիստոնյաներ ենք մեր ազգը, Աստծուց խնդրենք այս ամեն ինչը խելացի ձևով ավարտի հասցնենք, ու մի ամուր, մի մարդու նման բոլորից գաղափարը լինի մեկը, մեր երկիրը, մեր կրոնը, մեր ոնց բացատրեմ էլի, որ բոլորի սիրտը մի հարցի շուրջ բաբախի, որովհետև մենք կորցրել ենք հզոր տարածքներ, կորցրել ենք հզոր գանձ առյուծ երեխաներ, արեք չուրանանք նրանց, որ այդ երեխեքը երկնքից նայեն ու իմանան, որ զուր չեն կորցրել իրանց արյունները, զուր չեն կորցրել իրանց ապագան, քանի որ բոլորները ունեն իրենց կառուցողական սերը, ընտանիքը, իրանց հարգանքը, մի հատ բան կա, ասում եմ, վերքը տիրոշն է ցավ տալի ժողովուրդ, այդ վերքը բոլոր ազգինն է, կապ չունի, ես չեմ ցանկանում, որ ոչ մեկ կորցնի իր հարազատին, իր մտերիմին, իր արնակցին, բայց գիտակցենք, հարգենք տղաներին, էլի կյանքը շարունակվելու է բնականաբար, բայց գոնե մի քիչ մեր ազգին կուզենամ հորդորեմ, որ հասկանանք հլը դեռ այդ երեխեքի արյան հոտ այդ սարերից գալիս է, խնդրում եմ էլի, մի խնջույք կազմակերպելուց, ամեն անգամ գնում այդ որոնողական աշխատանքներին ժողովուրդ ջան, Սերգոն համարյա չէ, այս մի օր չի գնացել, էլ մի քիչ ոտը ցավում է, այսօր չի գնացել, բայց այսօր երևի եզակի օրն է, որ չի գնացել, ինքը միշտ գնացել է որոնողականներին, միշտ մարդցնակցել է այդ ամեն ինչին, միշտ ներկայել է այդ ամեն ինչը, միշտ իր աչքերով է տեսել, այսինքն այս մարդը իմ խնդրանքը, սաղաճանքս իմ ազգին, մեր գանձերին, մեր սրբերին, մեր ծնողներին ու հարևաններին, աղաչում եմ, տոնեք տարեդարձ, տոնեք միջոցառումներ, երեխակը ծնվիք, ուրախանանք բոլորս, բայց հաշվի առեք, որ պատից այն կողմ կան մարդիկ, ովքեր որ դեռ սկում են իրանց որդիների կորուստը, մարդիկ կան, ովքեր դեռ չեն պատկերացնում որտեղ է որդին, որտեղ է եղբայրը, որտեղ է հարազատը, ցավները տանան, այն լեն ժամանակ ով ասես, ում ասես կարա հրավիրի, բայց այս նեղության ժամանակ անգամ դու քո հարևանին, եթե ուզում ես վիրավորես, բարձրաձայնի քո միջի ուրախությունը, բայց չէ, մի պառակտեք իրար, այս պառակտումը բերեց սրան, սուտը բերեց սրան, աղաչում եմ ձեզ,
Ժողովուրդ ջան, լինեք օրնված Աստծո կողմից։ Մեր ամեն մի քայլը մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Մենք, մեր խմբով, մեր թիմով ամեն ինչի պատրաստ ենք։ Մենք չենք վախում, ազատությունից թանկման չկա, մենք չենք վախում, որ կհայտնվենք ճաղերի արանքը, դա մեր ապրելը զրոյ է, բայց պետք է գիտակից վերաբերվենք, գիտակից։ Իմ N1-ի ճաղերի հայտնվելը մեր ազգի հարցը լուծելու բան չի լինելու։ Եթե իմանամ պետք է տենց լինի, ես մեծ հաճույքով կգնամ կնստեմ ցմահ ճաղերի արանքը, եթե իմանամ իմ նստելով մեր գանձերը առյուսները կգան տուն, անհայտ կորածները ի հայտ կգան, գերիները կվերադառնա, ես ասում եմ մեծ հաճույքով մինչև կյանքիս վերջին օրը ճաղերի արանքը կնստեի։ Հարգում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, ընդունում եմ բոլորիդ ուրախությունները, ցավում եմ այն ժողովրդին, այն մարդկանց, այն ծնողներին, ովքեր կորցրել են այդ արյուսներին, արեք չուրանանք, անկեղծ եմ ասում, ինչև հիմի սարերից այդ հոտը գարիս է ժողովուրդ, մինչև հիմա, թող շարունակի մեր եղբայրը Արսենը, ցավը տանեմ ասա։ Ուրեմն մի հատ ժողովուրդ ջան, կարևորելի բան կա, այսօր են ասել, ուրեմն ԴՆԿ-ով անցած մարմիններ կան, և դաժը մարմիններ կան, որ դեմքով ճանաչելի են, և հլը շատ երկար ժամանակ գտնվում են դիահերձարաններում, և դերերը չեն գալի տանեն։ Ես նորից եմ խնդրում բոլորին, ովքեր որ չեն հանձնել ԴՆԿ-ը, անմիջապես վաղը գնացեք հանձնեք, որովհետև արդեն մեզ հասած, մեզ տված ինֆորմացիա, որեկան 25 մարմնի ԴՆԿ-ը է արվում արդեն։ Ես խնդրում եմ բոլորիդ, որ այդ մարմինների ԴՆԿ-ները տես չմնա, այդ մարմինները տես չմնա, գնացեք հանձնեք, որ տեսնան ումնա, տան իրա տերերին տանեն, եթե բոլորը պետք է հանձնած լինեն, հասկանում եք, եթե հիմա տենան այդ մարմինների ԴՆԿ-ների ոչ մեկի հետ չի համընկնում, արդեն պետք է մտածեն թուրքի մարմինը բռնեն, հետ ուղարկեն, չգիտեմ, տանեն տան թուրքին, ու պատկերացնում եք հանգարծակի այդ իլնի մեր հայ երեխու մարմինը բռնեն մերոնք իրանց ձեռով տան թուրքին, որտեղ ոչ մեկի հետ չի համընկնում։ Եթե կան մարդիկ, ովքեր մինչև առեսօր ԴՆԹ-ի անալիզը չեն տվել, խնդրում եմ վաղը գնացեք հանձնեք, մի զլացեք, էտի են հարցը չի, որ ինչ-որ ես իմ ինչ մտածմունքներ ունենակ, չէ, ես չեմ հանձնելու, մարդիկան ուտենցել են մտածմունքներ, չէ, աղբեր, իմ երեխեն չի զովվել, ես ԴՆԹ-ը չեմ հանձնելու, ցավները տանեմ, ձեր երեխու զովելու ու չզովելու հետ էտի կապ չունի, աստվածա ձեր երեխեն ողջ ու առողջ տուն գա, բայց էտ ԴՆԹ-ն գնացեք հանձնեք, էտի կապ չունի, մեկը մյուսի հետ ընդհանրապես կապ չունի, գնացեք հանձնեք, որ Նիդայբո գոնե, եթե իմանան, որ այդ մարդուն նա գոնե տիրոջը գտնեն տան իրան, եթե չգտան ախպեր, պտի ուղարկեն հետ թուրքերին, պտի ասեն ուրեմը թուրքի մարմինը, այդ մի հարցը շատ լուրջ է, էլի արդեն այսօր ասեցին, որ շուրջ 50 մարմնի ԴՆԹ-ը են արել, կներեք, շուրջ 50 մարմնի ԴՆԹ-ներ արված է, բայց տերերը չեն կարում գտնվեն, ոչ մեկի հետ չի համընկնում, տված մարդկանց անալիզների հետ ոչ մեկի հետ չի համընկնում, այդ 50 մարմինը, որ կա արված է ու տերը չկա, խնդրում եմ բոլորիդ, անպայման վաղը և հետ գնացեք ու հանձնեք ԴՆԹ-ները, այդքան բան, այս պահին էլ ուրիշ բան չունեմ ասելու, մնաք բարով, Աստվածտա վաղը մեր տղեկը, որ մտնեն, գոնե լավ լուրով, հասկանում եք, խիչ եմ կարում մտնեմ, հասկանում եք, երբ որ չեմ ունենում հայտնելու, սենց ոնց որ չեմ էլ կարում արդեն միանամ, ասեմ, այսօր 3 մարմին, 3 մարմին, դժվար է, ինձ համարելը դժվար, ես ուզում եմ մի հատ լավ լուր լսեմ, մի հատ լավ լուր գա, ասեն ախպեր, այսօր այսքան երեխային գտե ողջ, առողջ, ես առանց մի վարկյան սենց հապաղելու մի անգամից կկապնվեմ, սաղիտ իլուր աշխարի կհայտնեմ, ախպեր, որ մենք գտել ենք մեր երեխեքից 1-ին, 2-ին, 12-ին, կապ չունի ինչքանակի, ոտքի հելեք, չի կարելի այսպես, ոտքի հելած ենք արդեն ժողովուրդ ջան, պրոստը բաներ կա, որ ես չեմ կարում, էլի սենց ասեմ, ոտքի հելած ենք արդեն, չմտածեք, թե մենք ստե նստած ենք պարապ-սարապ, որ շիվան չենք անում,
մենք մեր գործողությունները անում ենք, մենք ուղղակի չենք հրապարակում այդ ամեն ինչը, որովհետև բաներ կա, որ պետք չի իլուր սենց ֆեյլ բանով պրամոյով ասվի, որտեվ այդ թշնամին ու հարցեր կա, որ իրոք պետք չի, որ հրապարակ, հա, որ թշնամին է սրա մասին իմանա, հավատացնում եմ ձեզ։ Իսկ ինչ վերաբերվում մեր գործողություններին, ցավները տանեմ, կես գրամ կասկած չունենաք, որ մենք մեր այն ինչ որ ասել ենք, մենք անում ենք, այն ինչ որ ասել ենք, մենք անում ենք, խնդրում եմ էլի մի կասկածեք դրա վրա, դրանով է ձեր կոմենտները, որ գրում եք, սա մի քիչ մարդու մանթո էլ եք գցում, էլի նեղվում ենք այդ խոսքերից։ Մնաք բարով, ժողովուրդ ջան, բարի գիշեր բոլորիդ, հուսանք վաղը լավ լուրով, ես ձեզի լավ լուր կհաղորդեմ ձեզի, ցավները տանեմ, բիլ մնացեք, ձեր հետ ենք։